Այս հոլովակում կներկայացվի կենսաբանական գիտությունների դոկտոր, Ռուսաստանի բժշկատեխնիկական գիտությունների ակադեմիայի ակադեմիկոս, բնական գիտությունների ակադեմիայի ակադեմիկոս Պյոտր Պետրովիչ Գորեևի գաղափարները։ Կխոսենք գենետիկայի լեզվական ալիքի յուրահատուկ հայտնագործությունների մասին։ Այստեղ օգտագործվող լեզվաբանություն բառը պատահական չէ, և դա շատ կարևոր է։ Երբ խոսքը վերաբերում է սպիտակուցային գեներին, ապա մենք փոխանցում ենք գենետիկ տեղեկատվություն, որը ըստ էության լեզվաբանական է։ Կան նաև այ գեներ, բայց մենք կկենտրոնանանք սպիտակուցային գեների վրա։ Դրանց սինթեզը նկարագրում է գենետիկ կոդի մոդելը, որի համար Նիրենբերգը 1968 թվականին արժանացել է Նոբելյան մրցանակի։ Նա տեսությունը մշակել է Ֆրանսիս Քրիկի հետ միասին, որն իր հերթին արժանացել է Նոբելյան մրցանակին։ Իրենց նկարագրած գենետիկական կոդի եռապատկեր մոդելը, որը բացատրում է սպիտակուցների բիոսինթեզը, սխալ է, այն պարունակում է ռազմավարական սխալ։ Ահա նման սխալները չեն ներվում բնության կողմից։ Դա հանգեցրել է նրան, ինչ այժմ անում են գրեթե ամբողջ աշխարհում՝ տարածելով գենետիկորեն ձևափոխված սնունդը։ Այս մոդելի հիմքում ընկած է ամինաթթուների կոդավորման սկզբունքները, իսկ սպիտակուցները բաղկացած են ամինաթթուներից։ Յուրաքանչյուր ամինաթթուն պետք է կոդավորվի կոդոնով։ Կոդոնը նուկլեոզիդների եռյակ է, և այն կոդավորում է ամինաթթուները։ Գոյություն ունեն 64 կոդոններ։ Պարզվեց, որ դրանցից 32-ը հոմանիշ են, այսինքն մի քանի տարբեր կոդոններ կոդավորում են նույն ամինաթթուն։ Բայց երկրորդ կեսը 32 կոդոնները շատ տարօրինակ են, իսկ սկզբանե նրանք երկրակի են։ Նրանք միևնույն ժամանակ իսկ սկզբանե կոդավորում են երկու տարբեր ամինաթթուներ, և դա հակասում է կոդի մոդելին, որը ներկայացրել էին Նիրենբերգը և Քրիկը, ասելով, որ գենետիկ կոդը միանշանակ է։ Այսինքն յուրաքանչյուր կոդոն կամ նույնիսկ մի քանի կոդոն կոդավորում են մեկ ամինաթթու, բայց երբեք չի լինում, ինչպես կարծում էին Նիրենբերգը և Քրիկը, որ մեկ կոդոնը կոդավորի երկու տարբեր ամինաթթու։ Ուսանողական տարիներին Գորյայևի մոտ հարցակեց. Գենետիկ կոդի հավուսակում կոդոնների կեսը, այսինքն 32 կոդոնների հետ կապված, ամեն ինչ պարզ է, բայց մյուս կեսում կա երկիմաստություն կոդոններում, որոնք կոդավորում են երկու տարբեր ամինաթթու, որը մահ է մարմնի համար։ Նա չէր կարող հասկանալ, թե ինչու մահը տեղի չի ունենում։ Նրա հարցին ասում էին, որ սպիտակուցի սինթեզը նորմալ է ընթանում, քանի որ օրգանիզմները կենթանի են։ Բայց դա հակասում է Նիրենբերգի և Քրիկի առաջարկած կոդի մոդելին։ Նրանք ասել էին, որ գենետիկ կոդը միանշանակ է։ Իրականում գենետիկ կոդի մոդելը ինքնին ենթադրում է երկիմաստություն։ Կոդոնի երկիմաստությունը հանվում է պարզապես համատեքստում, ինչ է նշանակում կոդոնը միանշանակ չէ։ Սա այն է, երբ մեկ բառը ունի մեկից ավելի իմաստ, այսինքն երկիմաստ բառեր։ Բառի իմաստը հասկացվում է, երբ կարդացվում է ամբողջ արտահայտությունը։ Համատեքստը հեռացնում է անորոշությունը։ Գենետիկ կոդը խոսելանման է, և այն աշխատում է համատեքստային կողնորոշվամբ, այսինքն սպիտակուց սինթեզող մեխանիզմը կարդում է գենը տեղեկատվական ռնթեի տեսքով, իսկ այնտեղ աշխատում են ռիբոսոմները։ Ռիբոսոմները կարդում են ռնթեի ինֆորմացիան և սինթեզում են սպիտակուցներ։ Ժամանակ առ ժամանակ ռիբոսոմները հանդիպում են երկիմաստ կոդոնների, և նրանք պետք է հասկանան ճիշտ իմաստը։ Ռիբոսոմները կարդում են ամբողջ տեքստը և հասկանում են իմաստը երկիմաստ կոդոնների, և տալիս են ճշգրիտ և որոշակի իմաստ, և ստացվում է միանշանակություն, որի մասին խոսում էին Նիրենբերգը և Քրիկը, բայց միանշանակությունը տեղի է ունենում այն բանից հետո, երբ տեղի է ունենում ռնթեի կարդալու փաստը, որի մասին նրանք լրեցին,
նույնիսկ իմանալուց հետո, բայց դա շատ կարևոր է։ Նույն կոդոնը միաժամանակ կոդավորում է երկու ամինաթթուներ՝ ֆենիլալանինի և գլիցինի։ Այս երևույթի մոլեկուլային բնույթը մեզ համար անհասկանալի է, բայց թեև Նիրենբերգը և Գրիգը հանճարեղ մարդիկ են, բայց նրանք խաբեցին և լռեցին։ Եթե նրանք դա չէին հասկանում, ապա ինչու էին պնդում, որ կոդի մոդելը միանշանակ է, իսկ դա միանշանակ չէ, և դա ռազմավարական սխալ է։ Հարց է առաջանում, թե ինչպես է դա կապված գենետիկորեն ձևափոխված սննդամթերքի հետ։ Երբ մեր են դրում տրանսգեններ, այսինքն օտար գեներ, օրինակ եգիպտացորենի կամ ծորենի գեները ներ են մուծում լոլիկի մեջ, փոխվում է համատեքստային կառուցվածքը։ Եթե դուք ներմուծել եք ինչ-որ բանի մեջ տրանսգեն, դուք փոխում եք համատեքստային կառուցվածքը։ Այդ ժամանակ կոդոնների նշանակությունը կարող է անորոշ ձևի փոխվել, և դա քաոս է։ Սա սիմանտիկ քաոս է սպիտակուցների սինթեզի մեջ։ Ստացվում են սխալ սպիտակուցներ, իսկ սխալ սպիտակուցները կարող են ձեռք բերել կեղծ թույնավոր նյութերի գործառույթներ։ Եվ երբ մարդը ուտում է գենետիկորեն ձևափոխված սնունդ, այդպիսի սխալ սինթեզված սպիտակուցներով, կտրուկ աճում է հավանականությունը, որ նա կստանա թունավորում կամ ընդհանրապես մետաբոլիկ խախտումներ, քանի որ այստեղ աշխատում են կեղծ ферментներ, որոնք սխալ են աշխատում, և դա ողբերգություն է օրգանիզմի համար։ Երմակով անցնում է տրանսգենային սոյայով առնետներին, և նրանց մոտ առաջացել էր մեծ չափի ուռուցքներ։ Երբ դրա մասին նա բարձրաձայնեց, նրան գործից հանեցին։ Գենետիկ ապարատը կառույց է, որը աշխատում է տեքստերի հետ։ Իսկ գենետիկորեն ձևափոխված սննդամթերքով սխալ ընթերցում է տեղի ունենում, քանի որ այդ նույն կոդոնների և համանունների իմաստը փոխվում է, և սինթեզվում են սխալ սպիտակուցներ։ Բոլոր աշխատանքները այս ոլորտում ապացուցում են, որ գենետիկորեն ձևափոխված սնունդը վտանգավոր է մարդկության համար, այն աստիճանաբար ոչնչացնում է մարդկությանը։ Ահա գենետիկ ապարատի և նրա լեզվաբանական տեքստային մասի աշխատանքի սխալ ընկալման բացասական հետևանքները, բայց դա դեռ ամենը չէ։ Պարզվում է, երբ տրանսգենը ներմուծվում է, փոխում է խրոմոսոմների տոպոլոգիական կառուցվածքը։ Խրոմոսոմները հեղուկ բյուրեղներ են, և երբ օտար գենը ներմուծվում է այնտեղ, փոխվում է ԴՆԹ-ի հեղուկ բյուրեղի տոպոլոգիան։ Նման տոպոլոգիական մասնավոր դեպք է հոլոգրաման։ Օրինակ, երբ սաղմա սկսում է զարգանալ, և այն պետք է աճեցնի ձեռքերը, ոտքերը, աչքերը և այլն, որոշակի կարգով, որոշակի վայրում, դա ստացվում է հոլոգրամայի միջոցով։ Եթե հոլոգրաման ճիշտ չէ, ապա ստացվում է հրեշ։ Մամնի հղկումը տարածության մեջ, որը զարգանում է սաղմից, իրականանում է հոլոգրամաների միջոցով, որը գտնվում է բոլորես խրոմոսոմների մեջ։ Եթե դուք փոխեք հոլոգրամայի կառուցվածքը, դուք ստանում եք հրեշ։ Ահա նման հրեշներ ստացվում են տրանսգեն բույսերից, կենդանիներից և այլն, և մենք նրանց օգտագործում ենք որպես սնունդ և փոխում ենք մեր մետաբոլիզմը։ Մենք այն փոխում ենք դեպի վատ կողմ։ Ցավով լեզվաբանական ալիքային գենետիկան հետապնդվում է, չնայած այն ակնհայտ օգուտ է տալիս, բայց կարող է նաև վնաս հասցնել սխալ օգտագործման դեպքում։ Սահազոր և էժան զենք է, քանի որ նրանք աշխատում են տորսիոն դաշտերում, ընդ որում տորսիոն դաշտերի դեմ խոչընդոտ չկա։ Եթե դուք ուզում եք ստեղծել գենետիկ զենք, որը կոչնչացնի օրինակ թշնամու, ծորենը, գարին և այլն, ապա դուք կոչնչացնեք և ձեր ծորենը և գարին։ Ամբողջ աշխարհում փորձում են էթնիկ զենք ստեղծել։ Դա իհարկե անհնար է, քանի որ ռասաները խառնված են։ Մաքուր ռասայի համար տեսականորեն իհարկե հնարավոր է ստեղծել նման զենք, բայց դրա համար պետք է հասկանալ իրական գենետիկան, իսկ իրական գենետիկան այսօր չեն հասկանում։ Пчёлы питаются на трансгенных полях и делают мехта, нектар и мёд
который ядовит для них самих. Вот вам, так сказать, пример вот этого, это удар громкого колокола. А есть еще посильнее удар. Это трагедия Мексиканского залива. Когда Крейг Вентер, мой коллега, молекулярный биолог, мой ровесник, он создал бактерии синти, а слово синтетические. То есть он взял генетический материал у маленькой-маленькой бактерии, которая пожирает нефть. Решил усилить свойства, да? Там выброс нефти был в 2010 году, да? Значит, давайте мы нефть уничтожим. Мы туда засадим бактерии, у которых я добавил гены, которые отвечают за усиленное поедание нефти и метана. Вот такая задача. Правильно, да, казалось бы. Но он совершенно не учел законы лингвистической генетики. Когда он воткнул туда чужеродные гены, синтезированные, искусственно синтезированные, он фактически создал синтетический генетический аппарат. Смесь, так сказать, нормального генетического аппарата и искусственных генов. И получилось так, что эти синти, успешно поедающие поначалу нефть, потом перекинулось на все живое в Мексиканском заливе, в том числе и на людей. И на побережье Мексиканского залива идет массовый замор людей. Рыба гибнет, осьминоги гибнут, киты гибнут. Ну, все живое. И люди, наконец, на побережье. И эта гадость с ветром, со смерчем и так далее, она идет вглубь Соединенных Штатов. И там сейчас просто катастрофа. Просто катастрофа. Там сделали вид, этот самый Обама искупался в Мексиканском заливе. Значит, он искупался хитро, он далеко. Выбрали почище местечко, да? А если он поближе там искупался? Вместе со своей дочкой, кстати говоря. Еще посмотрим, что будет дальше с ними.